թե մոնթեի падգամների շնորհիվ, թե վարժանում սպաների եւ ուսուցիչների ջանքերի շնորհիվ, մոնթե մելքոյան վարժանի սաները կարողանում են հետագայում ճիշտ սպաներ դառնան։ Մոնթե մելքոյան վարժանը բավականաչափ գիտելիք է տալիս եւ հետագայում ռազմական բուհերում մենք դրանք ավելի կկրկնապատկենք, կշատացնենք։ Այս համոզմունքով է վարժարանում ուսանում յուրաքանչյուր մոնթեական մհերը ավարտական խմբի սաներից է։ Կրթահամալիրում ուսումնառության 3 տարին շատերի պես նա էլ ամփոփում է բարձր առաջադիմությամբ, ռազմամարզական գիտելիքների հարուստ պաշարով, տպավորությունների մեծ չափաբաժնով եւ իհարկե զինվորական դառնալու վստահ տեսլականով։ Փորձել եմ ամեն ինչ անեմ, որ հետագայում դառնամ Հայաստանին հայրենիքին արժանի սպա, բարձր պայմին վարժանի պատիվը։ Գիտակցում ենք, որ հետագայում մեծ ճանապարհ ունենք անցնելու դեպի զինվորական կյանք, պետք է մտնենք, շատ մեծ ճանապարհ ունենք անցնելու, պետք է այնպես անենք, որ արդարացնենք մեզ ու դառնանք այն սպաները, որոնք որ պետք են հայրենիքին վաղվա օրվա համար։ Նպատակ ունեմ ընդունվելու Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարան որպես մոտոհրաձիկ։ Ավարտական քննություններին է պատրաստվում նաև Գորը։ Նա նույնպես համոզված է, այն հմտություններն ու փորձը, որոնք ձեռք է բերել վարժարանում, իրեն օգնելու են հասնել մեծ բարձունքների։ Ռազմական վարժարանից հեռանալուց ես կտանեմ իմ հետ գերազանց գիտելիքներ, գերազանց ֆիզիկական պատրաստություն, որովհետև վարժարանը ինձ տվեց մեծ հնարավորություն պատրաստվելու, հմտանալու եւ առաջին քայլերը անելու որպես բանակի ապագա սպա։ Ռազմական բաղադրիչը եղել եւ շարունակում է մնալ այս կրթահամալիրի գրավչության կարևոր բնութագրիչը։ Այն արդեն տարիներ շարունակ դպրոցական պատանիներին ուղղորդում է դեպի Մոնթեմելքոնյան վարժարան, այստեղից էլ ռազմական համալսարաններ։ Մեզ համար մի նշաձող գոյություն է այստեղ։ Զինվել գիտելիքներով, հմտություններով, կարողություններով, անմնացորդ նվիրվել հայրենիքին եւ այդ գիտելիքները, հմտությունները, կարողությունները հարկ եղած դեպքում ի գործ դնել մեր հայրենիքի անվտանգության եւ պաշտպանության սուրբ գործին։ Սա սկզբունք է, որով առաջնորդվում են մոնթեականները կրթօջախ ոտք դնելու առաջին պահից, եւ այդ սկզբունքը տվել է իր արդյունքը, ինչի մասին են վկայում նաեւ վիճակագրական ցուցանիշները։ 4 հոգի միայն ռազմաբժշկական ֆակուլտետ ունենք, 1 հոգի գնալով է Միացյալ Նահանգներ հաջողությամբ քննությունները ավարտել է եւ գնալու է West Point ռազմական վարժարան ու ուսումը շարունակելու, մի հոգի Ռուսաստանի Դաշնություն։ Բավականին լավ արդյունքներ են, բայց այստեղ միայն թվերի մասին չի, ինչպես նշեցի, այլ այն որակի, որով մենք տալիս ենք վաղվա մեր սպայական կազմին, որոնք որ գալու են համալրելու բանակի արդեն գոյություն ունեցող սպայական կազմին։ Հպարտությամբ ենք ուղարկում այդ ուսանողներին, այդ շրջանավարտներին ռազմական բարձրագույն ուսումնական հաստատություններ, համարյա թե պատրաստի սպաներ են։ Գերամ Սարգսյանը նաև շեշտում է, այստեղ կրթական ժամանակակից ու մրցունակ պլատֆորմն են լրացնում հավասարապես թե հանրակրթական առարկաները եւ թե ռազմական ու մարզական բաղադրիչները, բոլորը գործի են դրված ամբողջ ծավալով ու ամենատարբեր հնարավորություններով։ Բացի գիտելիքներն ու հմտությունները, որոնք ձեռք եմ բերել վարժարանում, ես այդտեղ նաև հնարավորություն ունեցա շարունակել իմ սպորտը։ Ես երկար տարիներ դրսում զբաղվել եմ բռնցքամարտով ու հիմա էլ այդ հնարավորությունը կա բոլորը, որ ես կարողանում եմ այդտեղ շարունակել իմ սպորտը ու հուսով եմ, որ հետագայում կհասնեմ բարձր նվաճումներ։ Էրիկը նույնպես որոշել է ուսումը շարունակել ռազմական ուղղությամբ։ Ասում է, հայրենիքի պաշտպան դառնալու հնարավորությունը միայն լավագույններին է ընձեռվում։ Ուստի անելու է առավելագույնը այդ լավագույնների շարքում լինելու համար։ Վստահ եմ ես ինքս իմ ուժերի վրա եւ ամեն ինչ անելու եմ, փորձելու եմ հնարավորինս չափով ամեն ինչ անել, որպեսզի կարողանամ լինել արժանի զավակ իմ հայ ազգի համար եւ պիտանի լինել իմ երկրի։ Հագեցած ու հետաքրքիր ուսումնական առօրյան վարժարանում շարունակվում է իրար հաջորդող տեսական ու գործնական դասաժամերով։ Բազմամյա փորձ ունեցող մասնագետները յուրաքանչյուր սանի հետ աշխատում են անհատապես, ռազմամարզական պարապմունքները կազմակերպելով հետաքրքիր ձևաչափով։ Ռազմամարզական գործնական պարապմունքները մեծ սիրով եմ հաճախում եւ ամեն անգամ նոր բաներ ենք սովորում, մեր գիտելիքներն ենք զարգացնում։ Այս անգամ խնդիր ունենք, որպեսզի կատարենք որոնում, դալականում եւ հարցակում։ Գործնական դասերին մեծ ոգևորությամբ մասնակցում են նաև աղջիկները, նրանք նույնպես տղաներին հավասար սովորում եւ մարզվում են ռազմամարզական միջավայրում։ Հպարտ եմ, որ սովորում եմ այս վարժարանում։ Այս վարժարանի կարգախոսն է ճանապարհ դեպի բարձունք եւ կարգախոսի հետ համահունչ վարժարանը մեզ տվել է նույնատիպ գիտելիքներ, որոնք մեզ օգնելու են հետագայում։
Լիլիթը այս ուսումնական տարվա շրջանավարտներից է, համոզված է շատ աղջիկների պես ապագայում ինքն էլ հաջողելու է որպես հայոց բանակի սպա։ Ես մտածում եմ, որ ոչ միայն տղաները, այլև աղջիկները պետք է իրենց ուրույն տեղը ունենան զինվորական համակարգում։ Ավարտելուց հետո պլանավորում եմ ընդունվել Մարշալ Արմենա Քամբերյանցի անվան ռազմաավիացիոն համալսարան, ուզում եմ դառնալ անաթաչու թռչասարքերի մասնագետ։ Արչևում ոչ միայն ավարտական, այլ նաև ընդունելության քննություններն են։ Վարժարանն այս առումով նույնպես նախապատրաստական ակտիվ աշխատանքների փուլում է։ Մրցույթային կարգով է լինելու քննությունները, այնպես որ բոլոր դիմորդներին կարող ենք ընդունել։ Արդեն դիմումների քանակից այս տարվա ընդունելության պարզ է դառնում, որ շատ մարդիկ կան, ովքեր իրոք իրենց ապագան տեսնում են ռազմական բնագավառում և ցանկություն ծառայելու մեր զինված ուժերում, մեր բանակում։ Սա շատ խրախուսիչ է, շարունակելու ենք աշխատանքը, հույս ունեմ, որ 100-120 դիմումի դեպքում մոտավորապես 80 հոգի կարող ենք ընդունել այս տարի, այստեղ արդեն մեր վարժարանում ուսումը շարունակել։ Առաջիկա ընդունելության քննություններին մրցակցային նշաձողը բարձր է լինելու։ Ընդունելության կարգն ամփոփող է թե տղաների, թե աղջիկների համար։ Վարժարանում կարող են սովորել 10-րդ, 11-րդ և 12-րդ դասարանի աշակերտները։ Հովանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։